2012 թվին հոկտեմբերի 26-ին 5 անգամ դատապարտված Արտյոմ Հակոբյանը հեռախոսաբերում իմ տուն, որդուս տուն, այսինքն մենք մի բակում ենք ապրում եւ հեռախոսի համար վճարում է նստում ուտում խմում է, հեռախոսի համար վճարում է 3000 դրամ, երբ հայոյում է իմ տղաս մի հատ ապտակում է, որ տան մեջ ինչի համար է հայոյում։ Եվ Արտյոմ Հակոբյանը գործ է տալիս Ավան բաժանմունքում, Ավան բաժանմունքից ինքը այդ գործարար տղեն է, Ավան բաժանմունքից տալիս է Նոր-Նորքի բաժին, իրանց նախկին գործընկեր Արմեն Առաքելյանը, քննչականի պետ, որ այսօր Աբովյանի միլպետն է, գործը ուղարկում են իրենց գործընկերոջը, ինչպես ասում են, մեկը մեկին պաս են տալիս եւ գիշերը ժամը 4-ին գալիս են որդուս տանում են Նոր-Նորքի բաժանմունք եւ ընդեղից ուղարկում են Աբովյան բաժանմունք։ Արտյոմ Հակոբյանի միջոցով հոկտեմբերի 29-ին Արտյոմ Հակոբյանը ինձանից պահանջելով $10,000 տուր, ես տանեմ քո տղուն հենց հիմա ազատեմ բերեմ։ Ես չգիտեի, որ իմ տղայիս վրա գրած 175-ի 2-րդ, 1-ին, 4-րդ մասով ավազակային հարձակում, մարդը իր տան մեջ ավազակային հարձակում անի եւ արդեն 1 տարի ազատազրկման մեջ է եւ հիմա ներկապային Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում հացադուլի մեջ է։ Ունի 2 երեխա, զինծառայությունից ազատվել է հիվանդության պատճառով եւ հիմա նույնպես դատական նիստերը անում են, ինչպես արել են քրեական գործով ընդամենը Արտյոմը մեկ անգամ է ներկայացել բաժանմունք, նրանից հետո 35 հատ բերման թուղթ են ներկայացել իբրև մեր տուժողին եւ հիմա էլ իր մայրն է դատարան չի ներկայանում, իբրև բերման են ենթարկում, խաբելով, ստելով, դատը անում են ժամը 4-ից 1 ժամ, թույլ չեն տալիս մեր փաստաբանը Ինեսա Պետրոսյանը, որպեսզի ձայներ բարձրացնեն, որովհետև հակասությունները սա սարկած գործ է, որի հեղինակներն են քննչականի պետ Կարեն Խաչատրյանը եւ միլպետ Արմեն Առաքելյանը եւ քննիչ Հրանտ Ասերյանը։ Արտյոմ Հակոբյանը իմ տղաս աշխատում է Առինջի գերեզմանացում, որպես գերեզմանափոր, Արտյոմի եղբայրը աշխատել է իր հետ, որը հիմա Ալեն տրակացնելու համար եղբայրը դատապարտված է 6 տարի ազատազրկման, այդ միջոցով մեզ գերեզմաններն է ազատում բաժանում շենքից։ Եվ գալով տեսնելով ինքը շրջապատ է իրանց փողոց մի շենք ենկում են։ Հեռախոսը առաջարկել, ինքն էլ 3-րդ դասարանի երեխու համար ցանկացել է հեռախոսը վերցնի, որ երեխեն Իջևանից գա տա երեխուն դպրոցի համար։ Եվ սա եղավ կատարյալ մի հատ դեպք, որ թաքցնելով Աբովյան բաժանմունքը իսկական ավազակային հարձակումները եւ մի ապտակի համար դրեցին այդ հոդվածը։ Ես խնդրում եմ ոստիկանապետին, այս բաժանմունքի խուլիգաններին դատապարտել, ինչպես կարելի է Մարգար Օհանյանը բենզինի համար դատապարտվի, իսկ մարդուն տանեն ազատազրկման դնել 1 տարի, ու այդ մարդիկ չդատապարտվեն, բենզինը մարդու ճակատագրից թանկ էր։ Ես չեմ հասկանում, սրա վերջը չի լինում, ինչպես կարելի է դատարանում կապիկություններ անել, ինչպես կարելի է դատարանա, չէ, բազմազավակ մայր եմ, 7 երեխու մայր եմ, 10 տարի իմ երեխեքին պահում են ծնող ազուրկեն իմ երեխեքը, դուժելի պետությունը ես 3 հատ 2 զինվոր տամ այսօր ես գամ կանգնեմ ինչի համար, որ իմ հիվանդ երեխեն բերդում հիմա հացադուլի մեջ, անգամ կալանավայրում բժշկությունը չի հետևում։ Անգամ հետևողականություն չկա, որ այդ հիվանդ երեխուն տիրություն անեն։ Ոստիկանները ես բազմիցս անգամ դիմել եմ, ես հիմա Օսիկյանը կանչեց, Օսիկյանը ստեղից հրավիրեց իրանց մոտ, ժամանակի խլումով, որ ես գնամ ինքը ընդունի ինձ իբրև, հետո ընդեղից զանգ արեցին, որ գնացեք քննչական եսին որտեղ, ընդեղ ձեզ են սպասում, վարչության մոտ կանգնած եմ, սպասեք, ես էլ ասի, ես սպասելու չունեմ, 11 ամիս արդեն սպասում եմ, 2 երեխաների հայրը հիվանդ երեխեն զինծառայությունից ազատված կալանավայրերում, եթե այսօր Վլադիմիր Գասպարյանի նման պետը, ղեկավարը, նա կարողանում է նման հանցագործներ պահել, ես խնդրում եմ թող ինքը մի հատ բաժանմունքի վրա հսկողություն սահմանի եւ դրանց անի ինքը կտեսնի եւ Պռոշյանի հետ սպանության հարցը եւ բոլոր հարցերը ավազակային հարձակումները, որ ոստիկանության համազգեստով ավազակային հարձակումներ արեցին ու թաքցրեցին։ Եվ դա մի հատ տվողի վրա են ջարդել, որ ավազակային հարձակում իբրև Կոտայքի մարզը բացահայտեց,
չարաչար սխալվում է, թող ձերբակալեն դրանց։ Ես խնդրում եմ բոլորից, Գովա Գասպարյանից։ Ես շատ հարգում եմ, ես երբևիցե չեմ կարող մարդկանց ասել, որովհետև բազմիցս դիմումները չի հասել իրան։ Ես խնդրում եմ իմ կառավարությունից